Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման վերաբերյալ Եվրախորհրդի խորհրդարանական վերաժողովի ենթահանձնաժողովի հնարավոր ստեղծման մեջ Տիգրան Թորոսյանը մեծ վտանգ չի տեսնում։ ԵԽԽՎ հայկական պատվիրակության նախկին ղեկավարը հիշեցնում է 2005 թվականին ընդունված բանաձևը, որում ամրագրված է ենթահանձնաժողովի միակ ֆունկցիան։ Մինսկի խմբի անդամ այն երկրները, որոնք նաև Եվրոպայի խորհրդի անդամ են, այդ երկրների պատվիրակությունների ղեկավարները պետք է ամեն տարի հաշվետվություն ներկայացնեն ենթահանձնաժողովին, թե իրենց երկրները ինչ են արել Ղարաբաղյան խնդրի կարգավորման հետ կապված։ Իհարկե, վարակույրից այն կողմ թուրք-ադրբեջանական լոբին կարող է ադրբեջանանպաստ գործողություններ իրականացնել։ Այստեղ էլ պետք է զգոն լինեն հայ պատգամավորները և աշխատեն Եվրախորհրդի պատվիրակների հետ, խորհուրդ է տալիս Տիգրան Թորոսյանը։ Մեկ հանգամանք կար մեր պատվիրակության մեջ, մի մասը հայտարարում էր, որ պետք է բոյկոտել այդ ամենը և այլն, սակայն վերջին զարգացումները ցույց տվեցին, որ այն ամենայնիվ գերիշխեց ավելի տրամաբանական և ողջամիտ մոտեցումը, որովհետև Հայաստանը բոյկոտելու որևէ իմաստ չունի։ Քննարկումներից խուսափել չի կարելի, պարզապես պետք է աշխատել, որ ենթահանձնաժողովը տեղավորվի բանաձևով իրեն վերապահված ֆունկցիաների մեջ։ Կարծես թե ամեն ինչ ընթանում է նորմալ հունով։